Դիմավորեք, առաջին անգամ Women's Club-ում, առաջին անգամ մեր բեմում իր ուժերն է փորձում Լիլի Մորտոն, գնացինք։ Ողջույն հայություն։ Ես որոշել եմ ցենց բարևեմ։ Ինչպե՞ս եք։ Մի հատ ինձ ոգևորեք առաջին անգամ ստենդափում։ Մերսի շատ։ Ոչ, ուրեմն արդեն 3 տարուց ավելա ինչ ձեր էկրաններին է։ Ու ոչ միայն հեռուստացույցների, այլ նաև հեռախոսների ու պլանշետների։ Ու հասունացել է ժամանակը, որ ես էլ ձեզ հետ անկեղծանամ։ Ես Instagram-ում ունեմ 100,000-ից ավել հետևորդ ու միլիոնից ավել թաքուն հետևորդ։ Ու հենց Instagram-ում ինչ որ post եմ դնում, անպայման տակը միշտ վատ կոմենտներ գրողներ են լինում։ Օրինակ, այս վերջերս մեկը գրել էր, «Բա չես ամաչում, քեզ երեխեք են հետևում, հենա Հակոբիկը սաղորը քո նկարներն է նայում»։ Հա, բայց պիտի ուրախ լինեք, որ ձեր տղան իմ նկարներն է նայում։ Ուրեմն այդ երեխու մոտ ամեն ինչ նորմալ է, ուրեմն նորմալ տղա երեխա է մեծանում։ Մանավանդ, որ Հակոբիկը 20 տարեկան է։ Հա, ինձ հետևում են բազմաթիվ 20 տարեկան երեխեք, 30 տարեկան երեխեք, 50 տարեկան երեխեք։ Դե հիմա իրանք էլ իրանց մամաների երեխեքն են։ Ինձ նաև շատ են մեղադրում, որ ես բաց եմ հագնվում։ Ժողովուրդ, բայց ես չեմ ամաչում կրծքերս բացելուց, որովհետև էդ իմ կուրծքը չի։ Իմը տակն է։ Ինձ շատ են գրում, բա հայը իրան սենց կպահի, կամ բա հայը սենց կհագնվի։ Մտնում եմ տենց գրողներից մեկի, տեսնում եմ գրածա «В разводе»։ Բա հայը հայից կբաժանվի։ Կամ որ անգլերեն տառերով ինչ-որ քֆուրներ են գրում ինձ։ Լավ, բա հայը լատինատար ստեղնաշարից կօգտվի։ Կամ մտնում եմ մեջ, տեսնում եմ գրածա «Живёт в Лос-Անջելեսе»։ Բա հայը Հայաստանը կթողնի կգնա ու իր այջում ռուսերենով կգրի «Живёт в Лос-Անջելесе»։ Ժողովուրդ, ուզում եմ հասկանամ, ընդհանրապես, ինչի են ինձ որակավորում սկանդալային։ Օրինակ, ասում են, Լիլի Մորտոն հրապարակել է սկանդալային լուսանկար։ Ասենք, ինչով եմ ես սկանդալային։ Չեք կարծում, որ Հայաստանում ավելի սկանդալային բաներ կան։ Օրինակ, դուք ձեթի գները տեսել եք։ Ասենք, ես ավելի սկանդալային եմ, քան ձեթի գները։ Կամ պատրուլների ճանապարհը տեսել եք, նենց են բացում, որ Պրոսպեկտի տեղը հասնում ես չար բան։ Կամ ազգային ժողովի նիստերը տեսել եք։ Չէ, լսել եք։ Ձեր երեխեքը որ այդ նիստերը օրինակ լսեն, ինչ պիտի սովորեն։ Այս վերջերս տեղի ունեցավ իմ առաջին տեսահոլովակի պրեմիերան։ Ու պատկերացնում եք, չէ՞, տակը ինչեր են գրել։ Թոփ կոմենտարյան, դեբիլություն է։ Լավ, ժողովուրդ, ասենք ինձնից ինչ էիք սպասում։ Պիտի ռեփ կարդայի, որ ինձ լսեին 14 տարեկան տղաները, թե պիտի խորը սիրո մասի երգեր երգեի, երգեի, որ ինձ լսեին 14 տարեկան աղջիկ երեխաները ու դրա տակ տարապեին այդ սիրո համար։ Ժողովուրդ, իմ լսարանը 18 պլյուս է։ Ինչ լսարանը, տեսարանը։
կամ ինչ էիք սպասում, պիտի գայանե բալետից ինչ-որ մի փոքր հատված cover երգեի, թե պիտի 12-րդ մեր վարդագույն մայրաքաղաք Ռոմից 29 տարի մեծ Երևանի մասին հերթական երգը երգեի։ Ժողովուրդ, հավատացեք, ես իմ չափը լավ գիտեմ։ Երևանի մասին երգը կլինի գծետը իմ 9-րդ կամ 10-րդ երգը, երբ հակած կլինեմ խմելուն։ Ժողովուրդ, ուզում եմ ընդունեք ինձ այնպիսին, ինչպիսին ես կամ։ Պիտի հասկանաք, որ ես այսպիսին եմ, այսպիսին, այ, սենց եմ, սենց։ Հա, առաջ սենց էի, հետո սենց եմ դարձել, օպերացիաներ եմ արել, լավ եմ արել, բա բժիշկս ինչքան լավ է արել։ Սենց օպերացիաները պետ պատվերով չեն անում, եթե բժիշկը սիրածը չի։ Չէ որ ես այդ բժշկին վճարել եմ, ինքը այդ գումարով տուն ապահել, հարկ ա վճարել, որը գնացել ա Հայաստանի Հանրապետության բյուջե, ճիշտ ա տակը մի քիչ մնացել ա, ինձ ծաղիկ մաղիկ առել, ավտո ա առել, գնացել ենք Դուբայ միասին հանգստացել ենք, բայց դա մեր անձնական գործն ա։ Ինձ նաև շատ են գրում աղջիկները, օրինակ, ուզում եմ հասկանամ, ժողովուրդ, օրինակ, որ աղջիկները ինձ վատ կոմենտներ են գրում, դե հասկանում եմ, մեկը նախանձում ա, այն մյուսը նախանձում ա, այն մյուսը նախանձում ա, բա տղերք դուք, ասեք, որ վատ կոմենտներ է գրում, չե կամաչում։ Ու այդ հիմնականում են տղերքն են, ովքեր 100 դրամով լիցքավորում են հեռախոսը, հասնում են մտնեն ի մեջ, մի հատ արագ նկար նայեն ու ինտերնետը պրծնում ա։ Լավ, ափսոս ա, տղերք, այդ 100 դրամը պահեք, կարող ա տրանսպորտի մեջ ծանոթ տեսնեք, գոնե տեղը ստանաք։ Կամ ասեք, այդ 100 դրամը հավաքեք, կասա, ամսվա վերջ մի հատ նորմալ հեռախոսը լիցքավորեք, հանգիստ մտեք ի մեջ, նկարները սենց թերթեք, լավ մի հատ վայելեք, սիրուն, համ մի բան կհասկանաք, համ էլ շուտ չի պրծնի։ Ինտերնետը։ Ժողովուրդ, առաջ ես տաքսիներով էի ման գալիս, հետո ստիպված ավտոքշեցի, որովհետև այնքան փող ունեմ, որ ստիպված ավտո առա, ստիպված հյուսիսայինում տուն առա, ստիպված տարին 4 անգամ գնում եմ Դուբայ հանգստանալու, ու եթե դուք չլինեիք, ես այսքան բան ստիպված չէի անի։ Ներքո ստիպված, շնորհակալ եմ ձեզ։